սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Ժամանակ թերթը գրում է, ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը հոգեբանորեն պատրաստ է կալանավորմանը։ Ըստ ԲՀԿ-ականների, նա արդեն հանձնարարականներ է տալիս թիմի անդամներին, թե ով ինչով պետք է զբաղվի իր կալանավորման ժամանակ։ Ծառուկյանը համարում է, որ իր կալանավորումը չի կարող երկար տևել, առնվազն 2-4 ամիս։ Ժամանակ թերթը գրում է. Խաղողի մթերման հետ կապված դժգոհությունը շարունակվում է։ 3 արտաշատի գյուղացիները ստիպված խաղողը հանձնել են 105 դրամով, որն անհամեմատ ցածր է ինքնարժեքից։ Նման քայլի են գնում այն գյուղացիները, ովքեր շտապ գումարի կարիք ունեն և չեն կարող սպասել։ Մյուսները հույս ունեն, որ խաղողը կքաղցրանա և մթերման գինը կբարձրանա, ինչը քիչ հավանական է, այնպես որ առաջիկայում սպասվում են բողոքի նոր ակցիաներ։ Քաղաքագետ Գագիկ Համբարյանը Facebook-ի իր էջում գրել է Զոհրաբ Մնացականյանի նորագույն անգրագիտությունները։ Հայաստանի արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանը սեպտեմբերի 23-ին ելույթ ունենալով դեպի ծով ելք չունեցող զարգացող երկրների խմբի համագործակցություն ուղված Վիեննայի գործողությունների ծրագրի և դեպի ծով ելք չունեցող զարգացող երկրների կայուն զարգացման նպատակների արագ իրականացմանը թեմայով նախարարական առցանց հանդիպմանը հայտարարել է Թուրքիայի կողմից ՀՀ-ի միջնադարյան շրջափակումը ոտնահարում է միջազգային համաձայնագրերը։ Հետաքրքիր է ԱԳՆ աթորը զբաղեցնող Սույն Անձը կբացատրի, թե ինչ նկատի ունի ասելով միջնադարյան շրջափակում։ ՀՀ-ԱԳ նախարարի պատասխանից այնպիսի տպավորություն է ստացվում, որ նա ընդհանրապես պատմություն չգիտի, ու իր համար միջնադարն ասոցացվում է խավարամտության և հետամնացության հետ։ Այս անգրագետ և անհիմն բարակապակցությունը սպասելի է լսել շատերից, բայց ոչ ԱԳ նախարարի պաշտոնը զբաղեցնողից։ Իդեպ, նորագույն ժամանակներում իր նախնադարյան անգրագիտության փայլատակող Զոհրաբ Մնացականյանը կարող է հասարակությանը բացատրել, թե Սույն թվականի հունվարի վերջին, ինչի շուրջ էր 11 ժամ խոսում Ադրբեջանի արդեն նախկին ԱԳ ղեկավար Էլմար Մամեդյարովի հետ Ժնևում, որոնք նա բանակցություններ չի համարում, կամ կոնկրետ այո կամ ոչ տարբերակներով կպատասխանի ՌԴ ԱԳ նախարար Սերգեյ Լավրովի Արցախի շուրջ ընթացող բանակցությունների մասին բացահայտումներին, մեզ զերծ պահելով իր ատենախոսության թեզ հիշեցնող բացատրություններից։ Իգիտություն պարոն Մնացականյանի ասեմ, որ պատմության նոր և նորագույն ժամանակաշրջաններում մարդկությունն ավելի շատ բարբարոսությունների և մասսայական հանցագործությունների է հանդիպել, քան նախնադարում և միջնադարում իրար հետ վերցված։ ԿՊՆ-իստի ավարտից հետո լրագրողները ԱԺ փոխնախագահ Ալեն Սիմոնյանին հարցեր ուղեցին Միքայել Մինասյանի գտնվելու վայրի վերաբերյալ, նշելով, որ ըստ որոշ տեղեկությունների նա Սոչիում է, անգամ հյուրանոցի հասցե է նշվում, ուստի ինչպես է, որ Միքայել Մինասյանը դեռևս ազատության մեջ է։ Այսինքն, ինչ եթե տեղը գիտենք, մտածում եք պետք է գնանք գողանանք բերենք, դա իրավական գործընթաց է, եթե անգամ հասցեն ու հեռախոսահամարը հայտնի է, պետք է երկիրը ձերբակալի և հանձնի նրան ՀՀ-ին։ Կալանքի հետ կապված որոշումը կայացվել է 2 օր առաջ, և ես նման տեղեկություն չունեմ, որ մեր գործընկերները դիմել են և մենք մերժում ենք ստացել։ Եթե լինում է կալանքի որոշում, դիվանագիտական խողովակներով արդեն գործընթաց է սկսվում։ Նման գործողություն օրինակ եղավ մեր համակարգացու հարցում, որին վերադարձրեցինք, խոսքն ալրաղացի Լյովիկի մասին է, ասաց Սիմոնյանը։ Կենտրոնական բանկի փոխնախագահ Ներսես Երիցյանը խորհրդարանում վարկային համաներման թեմայով ԲՀԿ կազմակերպած լսումների ժամանակ հայտարարել է. Հայաստանում բարեխիղճ իրենց պարտականությունները բնականոն և պատշաճ կատարող վարկառուները կազմում են ավելի քան 93%։ Այլ կերպ ասած, Ներսես Երիցյանը հայտարարել է, որ վարկային գործարքներ ունեցող քաղաքացիների 93%-ը կատարում է իր պարտավորությունը և միայն 7%-ի պարագայում է, որ կան խնդիրներ։ Իհարկե պետք է հասկանալ, այդ խնդիրները անպատասխանատվության թե սոցիալական անհնարինության հետևանք են։ Սակայն պարզ է ընդհանուր պատկերը և հարաբերակցությունը։ Իհարկե անկասկած է նաև, որ մնացյալ 93%-ի մի զգալի մաս գուցե կատարում է իր պարտավորությունը բավականին լարված, ավելի դժվար, քան օրինակ մինչև կորոնավիրուսով պայմանավորված տնտեսական ճգնաժամը, սակայն արձանագրենք, որ կատարում է։ Եվ այստեղ անշուշտ կառավարության գերխնդիրն է ապահովել տնտեսական միջավայրի անկման կանգ և շարունակվող վերելք քայլ առ քայլ, որպեսզի 93% բարեխիղճ վարկառուների հնարավորություններն ավելանան ու լարվածությունը թուլանա, ոչ թե ունենանք հակառակ պատկեր։ Սակայն առկա պատկերի հանգամանքը շատ էական է այն օրակարգի պայմաններում, որ քաղաքական ընդդիմությունը փորձ է անում բերել հանրային շրջանառության և տրամադրության դաշտ։ Բանն այն է, որ ակնհայտորեն փորձ է արվում գեներացնել որոշակի լարված և անորոշ տրամադրություններ ֆինանսական համակարգի շուրջ, որը Հայաստանում գրեթե բոլոր ճգնաժամներին կարողանում է պահել իր կայունությունը, ինչն էլ ունենում է ընդհանուր կայունության և ճգնաժամի կառավարելիության ողնաշարային էֆեկտ։ Վարկային համաներումը ընդհանրապես վարկային օրակարգի սուր շեշտադրումներով հարցադրումները բերելու են այդ ողնաշարի վրա բեռի ծանրացման։
ինչը արդեն առաջացնելու է գլոբալ օրգանիզմի ճկման եւ հնարավոր է փլուզման մեծ ռիսկ, դրանից բխող տարբեր հետևանքներով, սկսած սպասումներից մինչեւ հնարավոր փլուզում։ Ըստ այդմ հարց է առաջանում, արդյոք հանրության սոցիալական վիճակի մասին մտահոգությունն է բերել այդ հարցը քաղաքական ընդդիմության օրակարգ։ Թե հաշվարկը որտնտեսության ֆինանսական ողնաշարի շուրջ լարվածությունը կարող է ծնկի բերել կառավարությանը, քանի որ սովի եւ սառնարանների դատարկության էֆեկտները չեն ստացվում կարծես թե։ Այն որ Հայաստանում ֆինանսական համակարգի գործունեության եւ սոցիալական երաշխիքների հարաբերակցությունն ունի հոգուտ հանրության վերականգնվելու անհրաժեշտություն, վերեկասկածից, սակայն նույնքան անկասկած է, որ տնտեսական գլոբալ ճգնաժամը մեղմ ասած լավագույն ժամանակը չէ ֆինանսների նուրբ ոլորտի հետ քաղաքական էքսպերիմենտների համար։ Ցուցակիցն է Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետի դեկան Ռուբեն Մելքոնյանը։ Թուրքիայի նախագահ Էրդողանը նախորդի երկու տարբեր ելույթ է ունեցել, երկուսում էլ անդրադարձել է Հայաստանին։ Մասնավորապես նախարարների հետ հանդիպման ժամանակ նշել է, որ Սիրիայում, Լիբիայում, Եմենում եւ բազմաթիվ այլ մարդկային ճգնաժամերում կեղծավորություն, անսկզբունքայնություն, շահադիտարկություն ցույց տվող երկրները աշխարհում իրավունք եւ արդարություն չեն հաստատելու։ Ապա հավելել, որ հուլիսին Հայաստանի կողմից Ադրբեջանի վրա հարձակումները կանխելու համար որևէ քայլ չի արվել, ինչը իր ասացի օրինակներից մեկն է։ Ինչպես է գնահատում նրա այս ելույթը։ Նախ պետք է նկատել, որ սա Թուրքիայի փոփոխված արտաքին քաղաքականության հերթական դրսևորումներից է։ Այդ փոփոխված արտաքին քաղաքականությունը կրկին ագրեսիվ է բոլոր տարածաշրջաններում, որտեղ Թուրքիան ակտիվություն է ցուցաբերում, կլինի Սիրիա, Իրաք, Լիբիա, Միջերկրական ծով, Հարավային Կովկաս եւ այլն, այդ ոչ քաղաքական ագրեսիվությունը անմիջապես դրսևորվում է։ Նաև թուրքական քաղաքականության հաշվարկը պայմանավորված է հենց դրանով՝ ագրեսիվացնել, փորձել ներթափանցել տարատեսակ կոնֆլիկտերի մեջ եւ դրանից ինչ-որ դիվիդենդներ քաղել։ Եվ այստեղ մի կարևոր հանգամանք, որ իր այդ քաղաքականության շնորհիվ Թուրքիան ուղղակի կամ անուղղակի դառնում է տարածաշրջային տարատեսակ հակամարտություններում ինչ որ դերակատարում ունենալու հավակնություններ ունեցող երկիր։ Ինչ վերաբերում է հայկական թեմատիկային, ապա պետք է ասել, որ այստեղ երկու կարևոր հանգամանք կա եւ դա տևական ժամանակ է, ինչ նկատելի է։ Կարծում եմ, Հայաստանի արձագանքը պետք է լիներ ավելի վաղ եւ ավելի կոշտ։ Այդ երկու առանձնահատկությունները հետեւյալն են. միշտ էլ եղել է թուրք-ադրբեջանական համագործակցություն, բայց երբեք նման ինտենսիվությամբ եւ նման աննախադեպ ոճով այդ ամենը չի եղել։ Սկսած թուրք-ադրբեջանական զորավարժություններից եւ դրան նախորդած ու հաջորդած շրջանում մենք տեսնում ենք, որ Թուրքիայի եւ ռետորաբանությունը եւ քայլերը ըստ էության տեղավորվում են այդ թուրք-ադրբեջանական այսպես կոչված համատեղ հանդես գալու շրջանակներում։ Եվ նաև մեկ ազգ, երկու պետություն եւ նմանատիպ կարգախոսներին ավելացել են շատ ավելի վտանգավոր կարգախոսներ, որոնցից ես հատկապես ուզում եմ կարևորել մեկ ազգ, մեկ բանակ կարգախոսը։ Եթե դուք նկատել եք, Ադրբեջանի սահմանի զինծառայողի սպանվելու հետ կապված Թուրքիայի պաշտպանության նախարարության օրերս արած հայտարարությունը ձևակերպում է, որ ոչ թե հայ-ադրբեջանական սահմանին սպանվել է ադրբեջանցի զինվոր, այլ սպանվել է մեր զինվորը։ Այսինքն ադրբեջանցի զինվորը թուրքերն անվանում են մեր զինվոր։ Այս հայտարարությունը արվում է պաշտոնական մակարդակով պաշտպանության նախարարության կողմից։ Այս ամենը խոսում է այն մասին, որ տարբեր հարթակներում տարբեր առիթներով թուրք-ադրբեջանական այդ միասնականությունը շատ ակտիվ եւ շատ ագրեսիվ ձևեր է ընդունում եւ դա հատկապես վերջին շրջանում ավելի տեսանելի է։ Թուրքական քաղաքականության երկրորդ առանձնահատկությունն այն է, որ բացի ավանդական հակահայկականությունից փաստորեն փորձում են տարատեսակ կոնֆլիկտներ դնել նույն հարթության մեջ եւ Հայաստանին ներկայացնել որպես կոնֆլիկտաստեղծ պետություն, ապա կառուցողական պետություն նույն հարթության մեջ դնելով սիրիական, լիբիական կոնֆլիկտները։ Դրանով նրանք ի ցույց են դնում իրենց մտեցումները, որ նույնական են իրենց ագրեսիվ մտեցումները սիրիական կոնֆլիկտի նկատմամբ, հունական կոնֆլիկտի նկատմամբ, լիբիական եւ նաեւ հայկական։ Սա նաեւ իր մեջ մեծ վտանգ է պարունակում, որովհետեւ Թուրքիայի համար նույն հարթության մեջ դրված այդ կոնֆլիկտների լուծումը ձևավորվում է թուրքական ապակառուցողական ցեղասպան գործիքակազմի շրջանակներում։ Մակիր ելույթում Էրդողանը նաև նշել է, որ Ղարաբաղի խնդիրը վարկյան առաջ պետք է լուծվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության, ինքնիշխանության, ՄԱԿ-ի ու ԵԱՀԿ որոշումներին համապատասխան։ Նաև նշել է, որ Հարավային Կովկասում խաղաղության և կանոնության համար ամենամեծ խոչընդոտը Հայաստանն է։ Ինչպես է գնահատում այս ելույթը։ Գնահատում եմ հենց այն նույն կոնտեքստում, որ Թուրքիան փաստորեն բոլոր հնչեղություն ունեցող ամբիոններում, ինչպիսին է ՄԱԿ-ի հարթակը, Հայաստանը ներկայացնում է որպես ապակառուցողական պետություն, ներկայացնում է այնպիսի մի պետություն, որը խոչընդոտում է խաղաղության հաստատմանը,
տարատեսակ միջազգային պրոյեկտներին եւ այլն։ Պետք է նաեւ նկատենք, որ բացի իր տարատեսակ խնդիրներից իր ելույթում Էրդողանը ընդգրկել է եւ բավական լուրջ տեղ է տվել հայկական խնդրին։ Սա պետք է դիտարկել, որ մի բան է, երբ Ադրբեջանն է խոսում ինչ-որ հայտարարություններ անում եւ հարցն ավելի է լրջանում, երբ այդ հայտարարությունները կամ այդ թեմային անդրադառնում է քաշային այլ կատեգորիայում գտնվող Թուրքիա պետությունը։ Այսինքն եւս մեկ անգամ կարող ենք փաստել, որ թուրք-ադրբեջանական համահայկական համագործակցությունը բավական լայն ոլորտներ է ընդգրկել եւ ՄԱԿ-ի այս օրինակը դրա ապացույցներից մեկն է։ Երկրորդ, այս ամենը պետք է շատ լուրջ եւ արագ հետեւություններ անելու ցուցիչ լինի, որովհետեւ թուրքական քայլերն ու գործելակերպը հատկապես վերջին շրջանում ամենևին չեն սահմանափակվում միայն հայտարարություններով ու ելույթներով։ Դրանք շատ արագ խոսքից գործի վերածվելու միտում ունեն։ Մենք կարող ենք տեսնել, որ նույն միջերկրական ծովի պարագայում Հունաստանի հետ հարաբերություններում Լիբիայում, Սիրիայում եւ այլն Թուրքիայի հայտարարություններին հաջորդել են նրանց կոնկրետ քայլերը ռազմական ուժի տեղակայմամբ տարատեսակ սադրիչ քայլերով։ Վստահ են, որ Հարավային Կովկասը նույնպես Թուրքիայի թիրախներից է, իսկ Հարավային Կովկասում նրա առաջնային թիրախը Հայաստանն է, այսինքն այս ամենը շատ լրջագույն ու վտանգավոր զարգացումների ցուցիչ կարող է լինել։